Ուրեմն ես Աշոտ Համբարձումյանն եմ, համահայկական ազգային միասնության խորհրդի անդամ, հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական խորհրդի քարտուղար եւ միաժամանակ Պատրիոտ դաշինք ռազմահայրենասիրական կազմակերպությունների միության նախագահ։ Դուք մասնակցում էիք այսօրվա հրավիրված հանրահավաքին ի պաշտպանություն արցախցիների իրավունքների, սա արցախցիների հանրահավաքն էր եւ իհարկե տարբերակում դնել չի կարելի, սա մեր հայ ժողովրդի բոլորիս հանրահավաքն էր, ուղղակի արցախցիները առաջամարտիկի դերում էին այսօր։ Ես ձեր կարծիքն եմ խնդրում, ինչ տպավորություն ստացաք, շատերն օրինակ արձանագրում են, որ 88-ի զարթոնքի այսպես տրամադրություններ են, ամեն ինչ կարծես սկսում է այսօրից։ Որպես 88 թվականի ազգային զարթոնքի մասնակից, ես չէի ասի, որ ստեղ հիմա ազգային զարթոնքի, ինչ, ստեղ ավելի շատ արցախահայության միասնականության այդ բաններ դրսևորվեց ու մարդիկ տեսան, որ արցախահայությունը, եթե անհրաժեշտ է լինում, կարող են հավաքվեն մեկ վայրում, իրենց պահանջը թեկուզ եւ այսօր հնչեցվեց, որ սոցիալական, քաղաքական ենթատեքստով, սա կազմակերպիչները ընտրած պայքարի միջոցն է, որը որ ես ինձ դատավորի դերում չեմ կարողանում։ Ամեն դեպքում ձեր գնահատականը, այս պահին շտաբ է ստեղծվում, հայտարարվեց նստացույց իրականացնել, պայքարը ոչ թե այս հանրահավաքի շրջանակներում ավարտվում է, այլ ճիշտ հակառակը, սկսվում է եւ կարծես թե իշխանությունը սկսել է անհանգստանալ։ Այսինքն խոսքից անցան գործի, արդեն առաջի քայլը կստեղծվի, շտաբը կձևավորվի, քաղաքական ուժերի հետ ողջամիտ բան կանեն, բանակցություններ կիրականացնեն, ինչ որ արդյունքի կհասնեն։ Իրական քայլը, ողջունելի քայլը, ես դրական եմ գնահատում դա։